Բարև ձեզ, ես Ռոբն եմ Սայադյան։ Բարև, ես Ռոբն եմ Սայադյան, ներկայացնում եմ Տոհմածառ բնապահպանական հասարակական կազմակերպությունը։ Եվ ես ունեմ նպատակ՝ ծաղկեցնեմ և հարստացնեմ հայրենիքս ամեն ինչի գնով։ Ու մինչև բոլորը խոսում են ազգի միասնականության անհրաժեշտության մասին, Տոհմածառ հասարակական կազմակերպությունը գործով կատարում է դա։ Միասնական ծառատունկը որպես լավագույն սիրո և հոգատարության դրսևորում ազգի և հայրենիքի հանդեպ։ Եվ սա է Տոհմածառի ոգեշնչման աղբյուրը։ Այսպես ենք մենք հայտնում այն շնորհակալությունը, որ հայ ենք ու ապրում ենք մեր սիրած Հայաստանում։ Իր գործունեության ընթացքում Տոհմածառ բնապահպանականը կարողացել է տնկել հազարավոր ծառեր, ընկերացրել և բարեկամացրել հարյուրավոր մարդկանց և նույնիսկ միավորել սրտեր։ Ունեցանք կրթական ծրագրեր դպրոցների և անհատական ծառատունկեր բազմաթիվ դասարանների համար, կանաչապատեցինք բակեր, պուրակներ, այգիներ և կատարեցինք մեծամասշտաբ մաքրապատման աշխատանքներ։ Տոհմածառ հասարակական կազմակերպությունը ընտրել է ճանապարհ՝ թողել մեծ ժառանգություն ապագա սերունդներին։ Քանզի չկա ավելի լավ նպատակ, քան պիտանի լինել բնությանը, ազգին և հայրենիքին, մենք դա ենք հասկացել։ Իսկ մեզ ուրախացնում է այն փաստը, որ կարողանում ենք ավելացնել նա, ինչը շատ է պակասում, լրացնել դատարկությունը, որ հաջողենք այս կյանքը։ Չուզողներին հակառակ պետք է լինենք լավ և անվերջ երազենք, թե ինչպես կուզենք տեսնել մեզ, մեր ընտանիքը, մեր տունը ու մեր հայրենիքը։ Եվ նշանակում է բախտավոր ենք, երբ օրինակով ոգեշնչեցինք մի հոգու ավել։ Յուրաքանչյուր բերած օգուտ աշխարհին ու մարդկությանը ավելի մեծ է, քան կարելի է բառերով ասել։ Մեր նպատակներն ու ձգտումները ավելի շատ են, քան ներում է ներկայիս հնարավորությունը, բայց մենք առաջնորդվում ենք նվիրումով բարի։ Եվ մեզ հպարտացնում է այն փաստը, որ մեր գոյությունը ուժեղացնում և զարգացնում է մեր հայրենիքը։ Իսկ բավարար ֆինանսներ ձեռք բերելուց հետո Տոհմածառի շուրջը կձևավորվի այնպիսի հզոր թիմ, որ պարտավորված կլինի անհավանական աշխատանքներ իրականացնել, ազգային հպարտությանը արժանի։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց և կազմակերպություններին, ովքեր համախմբվել են Տոհմածառի շուրջ և ունեն տիրոջ հոգեբանություն, պարտքի զգացում, հայրենիք սիրելու կամք և կարգապահություն։ Մշտապես ձեր կողքին Տոհմածառ բնապահպանական հասարակական կազմակերպություն։ Այսօր արդեն տնկել ենք 100-ից ավել ծառեր։ Շատ ենք մենք տնկել, 100 չէ։ Հա։ Հարյուրավոր։ Որ դե տնկել է, անդե տնկել ենք։ Ընդ է աճի։ Գնացինք։ Շատ է լավ։ Անուշ։